Нас урахаем, что Азаган Кеси, Базмоци, Очери, Герпоселу, Теев, Ангел Звасац, Весмикич, Лавчем, Патхиратсном, Теев, Асняк, Журналист Нери, Лагров Нери, Нерфеальцам, Ишкан Гаровен, Банакцер, Айнанде, Урахаем. Ես կարծում եմ թյուրն բռնում կա, որովհետև երբ մենք խոսել ենք պարոն Սարգսյանի մասին, ես շատ հստակ արձանագրել եմ մեր դիրքորոշումը, որ խոսքը ոչ թե երկխոսության մասին է ձեր առաջարկած, այլ խոսքը մեր առաջարկած օրակարգի մասին է, և ես եկել եմ այստեղ քննարկելու ձեր հրաժարականի պայմանները և իշխանության խաղաղ անցնցում փոխանցման պայմանները, հետևաբար ձեզ կոչ եմ անում երկխոսություն տերմինը չօգտագործել։ Դա բանակցություն չի, դա երկխոսություն չի, դա ուղղակի ուլտիմատում է, շանտաժ պետությանը, օրինական իշխանություններին, դուք չեք գիտակցում պատասխանատվության աստիճանը, դուք դասեր չեք քաղել մարտի մեկից, և եթե այդ տոնով պետք է խոսել, ապա ինձ մնում է ձեզ մեկ անգամ ևս խորհուրդ տալ, որպեսզի գաք օրինական դաշտ և ընդհանրապես տրամաբանական գործողությունների սահման։ Հակառակ պարագայում ամբողջ պատասխանատվությունը ձեր վրա է, ընտրեք։ Պարոն Սարգսյան, ես ուզում եմ շատ հստակ լինել, որ ընդհանրապես մեզ հետ որևէ մեկը չի համարձակվել ու չի կարող համարձակվել սպառնալիքների տոնով խոսել։ Ես ասում եմ, որ դուք չեք պատկերացնում հանրապետությունում իրավիճակը։ Իրավիճակը հանրապետությունում այնպիսին չէ, ինչպիսին դուք գիտեք 15-20 օր առաջ։ Իրավիճակը Հայաստանի Հանրապետությունում փոխվել է։ Դուք Հայաստանի Հանրապետությունում չունեք այն իշխանությունը, ինչի մասին ձեզ զեկուցում են։ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը անցել է ժողովրդի ձեռքը, սա առաջին է։ Ժողովրդի անունից 7-8% տարած խմբակցությունը իրավունք չունի խոսելու, և ես այլևս ցանկություն չունեմ ձեզ հետ շարունակելու դուք ինքներդ հետևություն կարող եք անել, ես ուզում եմ արձանագրել, որ սա ևս մեկ ապացույց է, որ պարոն Սարգսյան լավ չի տիրապետում Հանրապետությունում ստեղծված իրավիճակին, և ես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին կոչ եմ անում կրկնակի թափով շարունակել զանգվածային անհնազանդությունների գործողությունները, քաղաքացիական անհնազանդության գործողությունները, և այսօր ժամը 19:00-ին կրկին հավաքվել Հանրապետության հրապարակում։ Դուք տեսաք, որ պարոն Սարգսյանը, կարծում եմ, ադեկվատության զգացումը կորցրել է, նա լավ չի տիրապետում իրավիճակին, և ուրեմն մենք պետք է շարունակենք ճնշումները այնքան ժամանակ, քանի դեռ պարոն Սարգսյանի համարժեքության զգացողությունը չի վերականգնվել։ Ուստի Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին կոչ եմ անում, Հանրապետության բոլոր մարզերում, բոլոր քաղաքներում, բոլոր գյուղերում կրկնակի ծավալներով իրականացնել քաղաքացիական անհնազանդության գործողությունները, և կրկնում եմ, որ այդ ամեն ինչը պետք է տեղի ունենա ոչ բռնի եղանակով։ Ես ևս մեկ անգամ ուզում եմ ընդգծել, որ պարոն Սարգսյանի սպառնալիքները և հողորտանքները չունեն որևէ իրավական հիմք, որովհետև Հայաստանի Հանրապետության հավաքների ազատության մասին օրենքի 32-րդ հոդվածը հստակ սահմանում է, որ քանի դեռ հավաքները բնույթով խաղաղ է, ոստիկանությունը պարտավոր է իր իրավասության շրջանակներում աջակցել հավաքին։ Եվ ես ոստիկանությանը կոչ եմ անում,
չխոչընդոտել քաղաքացիների խաղաղ առանց զենքի հավաքների ազատությանը, եթե նույնիսկ դրանք, ինչպես իրենք են մեկնաբանում, որոշակի սահմանափակումներ են առաջացնում. Ուրեմն հավաքների ազատության մասին օրենքը սահմանում է, որ այդ գործողությունները կարող են տեղի ունենալ և այդ բոլորը տեղի է ունենում Հայաստանի Հանրապետության օրենքի սահմաններ։ Շնորհակալություն։ Պայմանավորված չէ, ինչի՞ շուտեք Այո, պայմանավորված է, իհարկե պայմանավորված է։ Ձեր վստահի չեն ասել, պարոն Պաշտպան, ասել են, որ Սերգ Սարգսյանը պատասխանատու է ձեր քաղաքական օրաթարգությանը։ Ուրեմն, ի հերաշխման պայմանները։ Ուրեմն, երբ որ Արմեն Սարգսյանը եկել է, ես շատ հստակ ասել եմ, որ քննարկման թեմա կարող է լինել միայն իշխանությունից Սերգ Սարգսյանի հերացումը, իշխանությունից Սերգ Սարգսյանի հերացումը եւ դրա պայմանները եւ իշխանության խաղաղ եւ անցնցում փոխանցման պայմանները։ Եվ ոչ միայն սա ասել եմ, այլև մեր խոսակցության վերջում եւս մեկ անգամ ճշտել եմ, թե արդյոք մենք իրար ճիշտ ենք հասկանում եւ արձանագրվել, որ ճիշտ ենք հասկանում։ Օրվա վերջին ասել եմ, որ Սերգ Սարգսյանը պատրաստ է այդ օրակարգի շուրջ քննարկումների, եւ մենք ասել ենք, որ բնականաբար մեր օրակարգը քննարկելու կգանք եւ կքննարկենք այդ օրակարգը։ Ինչ, այո, մենք պայման ենք դրել, որ մեր հանդիպումը սկզբից մինչեւ վերջ պետք է տեղի ունենա լրագրողների ներկայությամբ։ Երեկոյան։ Ոչ, հայտարարությունից առաջ բոլոր պայմանները ճշտված են եղել, բոլոր պայմանները ճշտված են եղել, որից հետո ես արել եմ հայտարարություն։ Այո, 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 ոչ, այսօր առավոտյան ինձ ասել են, որ կարծես թե թյուրը մբռնում է եղել եւ խոսք է եղել սկզբից եւ վերջում լրագրողների մասնակցության մասին, մենք ասել ենք, որ ոչ, մեզ համար պրինցիպիալ է, որ գործընթացը սկզբից մինչեւ վերջ պետք է տեղի ունենա հանրության համար թափանցիկ ձևով։ Ինչ արունահեղության մասին է խոսքը։ Ինչ հիմքով, ինչ իրավական հիմքով։ Ինչ ուրեմն հավաքների ազատության մասին օրենքի 32-րդ։ Հիմա ես ձեզ ցիտեմ, հա։ Եթե հավաքը խաղաղ բնույթ ունի, ապա ոստիկանությունն իր իրավասությունների սահմաններում պարտավոր է աջակցել հավաքին։ Հայաստանի Հանրապետության օրենքը հավաքների ազատության մասին հոդված 32-րդ մաս կրկնում է. Եթե հավաքը խաղաղ բնույթ ունի, ապա ոստիկանությունն իր իրավասության սահմաններում պարտավոր է աջակցել հավաքին։ Նախորդ նախադասություն ասում է, նույնիսկ եթե դա իրականացվել եւ կազմակերպել է սույն օրենքի ընդհացակարգերին չհամապատասխանող ձեւով։ Եվ այսօր ինչ արյունահեղության մասին են խոսում։ Արյունահեղությամբ թող մեզ չվախեցնեն։ Թող մարտի 1-ից դասեր չքաղեն։ Մարտի 1-ից պարոն Սարգսյանը դասեր չքաղել, եւ ես համոզված եմ, որ այդ դասը այս քաղաքական պրոցեսի ընթացքում կքաղի։ Եվ պարոն Փաշինյան նաեւ ասաց 7% կվեստացած ուժը ժողովրդի անունից է խոսում։ Ուրեմն ես այստեղ հիմա ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության տասնյակ հազարավոր, 100 հազարավոր քաղաքացիների, ես հայտարարում եմ, որ մեր հայտարարած թավշյա հեղափոխությունը ունի Հայաստանի քաղաքացիների բնակության 90%-ի աջակցությունը, և դուք բոլորը, ովքեր ուղեկցում եք մեզ քայլարշավների ընթացքում, կարծում եմ դրանում համոզվել եք։ Ես այստեղ չեմ եկել խոսելու ելքխմբակության անունից, ես այստեղ եկել եմ խոսելու ժողովրդի անունից, և ինձ լիազորված եմ համարում խոսել ժողովրդի անունից, և Սերգ Սարգսյանը պետք է անհապաղ հրաժարական տա, անհապաղ, այդ որ ասում են անդառնալի հետևանքներից խուսափել, եթե նրանք չեն ուզում
որ խնդիրները առաջանան եւ ազգային անվտանգության ոլորտում պրոբլեմներ առաջանան, Սերժ Սարգսյանը այսօր երեկոյանից հիմա է պարտավոր հրաժարական տալ։ Ես համոզված եմ, որ ժողովուրդը իր կամքով եւ պայքարով հասնելու է այդ հանգրվանին։ Շնորհակալություն։ Դուք էլի կհանդիպեք իր հետ բանփաստին։ Ես ասել եմ, որ պատրաստ եմ քննարկել իշխանությունից իր հեռացման պայմանները եւ իշխանության խաղաղ եւ անցնցում փոխանցման պայմանները։ Որ պահին Սերժ Սարգսյանը ընդունեց դա, ես պատրաստ եմ քննարկել։ Երևանի եք գնում։